Համացանցային խուլիգանության մասին ես բազմաթիվ առիթներով արտահայտվել եմ եւ հիմա էլ վերահաստատում եմ իմ մտահոգությունը, որ մենք երբ կոնկրետ այս կամ այն թեմայով ելույթ ենք ունենում ազգային ժողովում, արդեն սկսել ենք անհանգստանալ ոչ թե այն հարցի պատասխանից, թե ինչ իրավաքաղաքական գնահատական ատրվելու մեր ելույթներին, այլ այդ օրը երեկոյան ինչքան հայհոյանք ենք մենք շարունակելու։ Սա խոսքի ազատությունը գնդակարելու նոր քաղաքական տեխնոլոգիա է, որը ներ է դրվել այս իշխանության օրոք։ Ես չեմ ասում, որ նախկին իշխանությունների ժամանակ այդ ֆեյքերը, այդ համացանցային խուլիգանները չկային, բայց այսպիսի ահռելի կազմակերպված, գիտեք, կարծես տպավորություն է, որ ինչ որ մի քանի 100 հոգի կազմակերպված սպասում են, ասենք, այսինչ, այսինչանի, որևէ ելույթի նշանակություն չունի, դու ինչից ես խոսում, իրականում այդ ելույթը որքանով է ժողովրդաշահ, պետականանապաստ, իրենք պատրաստ կանգնած են այդ գործի վրա, եւ սրա վերջը պետք է դրվի, եւ ես պարզապես չհասկացա, թե ինչի այդ հանձնարարությունը տրվեց ազգային անվտանգությանը։ Իմ խորին համոզմամբ ազգային անվտանգության ծառայությունը շատ ավելի կարևոր անելիքներ ունի, քան ֆեյքերով զբաղվելն է։ Դա ավելի շատ ոստիկանության խնդիրն է, և ես կարծում եմ, որ նրանք պետք է լծվեն այդ գործին։ Եվ ամենակարևորը, նորից եմ շեշտում, սա խոսքի ազատությունը օրորոցում խեղդելու նոր տեխնոլոգիա է։ Ինչ եմ ասում, թող դու հիմա տեսեք, քթիրը այնպես չի, որ բոլորիս մենք կարող ենք աջակցել, բոլորիս թիրախավորվում ենք, այս տեսեք, ինձ համար հարգելի Անժելա, ինձ համար նշանակություն չունի կոնկրետ այսօր ինձ հայոցին, բաղա մյուսի երևույթը, մենք պետք է դրանից ազատվենք, եթե մի քանի հոգու, այն ասում եմ, edge-ը կարող է հանգիստ բացահայտել ոստիկանության ծառայությունը, իրենք ունեն օպերատիվ ծառայություն, նրանք կբացահայտեն ովը, թող համատեղ ուժերով տեսնենք, ես կարող եմ նաև նախագիծ ներկայացնել օրենս դրական, ասենք հրապարակային հայոյանքի համար։ Հլա այդ կեղծ էջերը մի կոն, բա իրական էջերից որ հայոյում են, ու բավական է դու մի հատ արձագանք ես, ամբողջ մամուլը արդեն աշխատում է քո վրա, ու ոչ մեկ չի ասում, որ ասենք այսինչան, այսինչին, վիրավորեցին, դրա համար այդ մարդը հելավ խոսեց։ Ուրեմն ես, եթե այդ իրականում այդպես է, ես ողջունում եմ Փաշինյանի նախաձեռնությունը եւ մի բան եմ հորդորում, որ անպայման օբյեկտիվությունը պահվի։ Հիմա կարող է գնան մի քանի հոգու պատասխանատվության ենթարկեն, հատկապես նրանց, ովքեր հենց իրենց են հայոյում, իրենք էլ ահագին հայոյողներ ունեն, հատկապես վերջին շրջանում, սա մտածելու տեղի կա տալիս իրենց, անպայման լինի օբյեկտիվ, այսինքն չգնան 1-2 հոգու հետքերով, ովքեր ասենք իշահ իրենց են հայոյում ուրիշներին։ Միշտ ասել եմ ու պնդում եմ, կրկնում եմ, ցանկացած իշխանություն պետք է մի բան հասկանա, որ ինքը մի օր լինելու է նախորդ իշխանություն, եւ ինչպես այս իշխանությունն է զբաղվում նախորդների գործերով կամ անգործությամբ, վաղն էլ զբաղվելու են իրենց գործերով եւ անգործությամբ, եւ պետք է ընդհանրապես մենք չմոռանանք, որ մեր երկրի հիմնական օրենքում 3-րդ հոդվածում գրված է, որ Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է, եւ մեր բոլոր տեսակի այլ նկարտումները ծառայեցնենք այդ գաղափարին։ Պետք է գործող իշխանությունը հիշի, որ Հայաստանի սահմանադրությունը մարդակենտրոն սահմանադրություն է, ասում եմ, մեր երկրում գլխավոր արժեքը մարդն է, եւ այդ հայտարարությունները, սպառնալիքները անելուց առաջ պետք է այդ նորմը պարզապես հիշել եւ պահպանել։